Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը դրվել է հանրային քննարկման 2022-ի փոփոխությունները օրենսդրական զարգացման եւ իրավական հետազոտությունների կենտրոնի ղեկավարի խոսքով համակարգային չէին եւ չէին լուծում որոշ խնդիրներ։ Նախորդ տարի իրականացված ուսումնասիրությունների եւ վերլուծությունների արդյունքում կազմվել է զեկույց, ըստ թեմաների քննարկվել են ընտրական համակարգի օրենսդրական ու պրակտիկ խնդիրները, փաթեթը ներկայացվել է շահագրգիռ մարմիններին։ Ամենակարևոր փոփոխությունից այն է, որին բախվել էինք նախորդ տարիներին, դա ռազմական եւ արտակարգ դրություն հայտարարելու դեպքում ընտրությունների հետ ինչ է լինում, որն է ընտրությունների ճակատագիրը այդ դեպքում։ Լուծումը այնպես է տրվել, որ ընտրական գործընթացը ոչ թե կասեցվի, այլ դադարեցվի եւ նոր ընտրություններ նշանակվեն։ Բացառություն կլինի, երբ կայացել է քվեարկությունը, մնացել է ձայների հաշվարկը, գործընթացը այդ դեպքում չի դադարեցվի։ Կուսակցությունները, դաշինքները, թեկնածուները գրանցվելիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով կներկայացնեն գույքի եւ եկամուտների հայտարարագիր։ Ֆինանսական թափանցիկության հաշվետվողականության ապահովման համար բանկերը եռօրյա պարբերականությամբ նրանց մուտքերի ելքերի մնացորդի վերաբերյալ տեղեկությունները կտրամադրեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Քարոզարշավի ընթացքում նախընտրական հիմնադրամից կատարվող ծախսերի հսկողությունը կիրականացնի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ազգային ժողովի եւ համամասնական ընտրակարգու ընտրությունների ժամանակ կրնի կուսակցություն թե դաշինք, նախընտրական հիմնադրամը 1-ից մուտքի հնարություն ստանա, դա կուսակցության հաշվեհամարից լինի։ Սա հնարություն է տալիս ուղղակի, որպեսզի այլևս այդ ֆինանսների թափանցիկության հարցը լուծվի։ Ստացվել է այսպիսի մի իրավիճակ, թեկնածուն տվեց հայտարարագիր, հետո այդ թեկնածուն օրինակ ընտրվեց դարձավ ավականու անդամ։ Ինքը արդեն որպես ավականի էլ է հայտարարագիր տալու։ Եվ մեկ մարմնի, այսպես ասենք, դիվիդում լինելա երկու փաստաթուղը, որ ինքը կարողանալու համեմատի։ Օրինականության վերահսկողություն, որպեսզի զարտուղի ճանապարհները փակվեն, համակարգը արդյունավետ աշխատի։ Կարգելվի քարոշչական պաստառները փակցնել տարբեր շենքշինությունների սյուների վրա։ Դրանք պետք է տեղադրվեն բացառապես դրանց համար նախատեսված վահանակներին։ Մեկ այլ փոփոխությամբ այլևս կարիք չի լինի տեղեկանք վերցնել ընտրատեղամասը փոխելու համար։ Անհրաժեշտ կլինի գրանցվել նոր ընտրատեղամասում, ինչից հետո բջջային ինստացած էլեկտրոնային հաղորդագրությամբ կհավաստվի տեղամասի փոփոխությունը։ Խստացվում է համամասնական ընտրացուցակում սեռային բաշխվածության պահանջը։ Լինում էր իրավիճակներ, երբ որ այդ 70-30 համաստությունը պահում էին ցուցակը գրանցելուց, ընտրությունը տեղի են ունենում եւ հետո են մնացած օրինակ 30% կին թեկնածուները սկսում են հրաժարվել իրենց մանդատներից հոգուտ, ուրեմն հակառակ սեռի ներկայացուցիչներ։ Բազմաթիվ համայնքներում կանանց ներկայացվածությունը 30%-ից քիչ է, այսինքն այդ նպատակը օրենսդրի չի իրացվում։ Այդ իսկ պատճառով այս փոփոխությունը նախատեսվում է, որ եթե օրինակ կին թեկնածուներ կամ տղամարդ թեկնածուներ, ովքեր 30% են կազմում, հրաժարվում են մանդատներից ընտրություններից հետո, ապա նրանց տեղը պետք է մնա թափուր։ Կուսակցությունները ավելի, այսպես ասեմ, թեկնածուների ցուցակ կազմելուց ավելի կսկսեն ավելի լավ աշխատել, կսկսեն իրենց տարածներում ավելի լավ աշխատել։ Համամասնական ցուցակները, տեղերի ավականների ցուցակները ավելի, այսպես ասենք, խորքային եւ լուրջ ձեւով կազմվեն, որպեսզի միայն, այսպես ասենք, առաջին համարը չլինի կարևոր, որպեսզի ամբողջ ցուցակը լինի կարևոր, որպեսզի մեր քաղաքական դաշտի, մեր ընդհանուր համակարգի զարգացումը տեղի ունենա, այս գործիքները պետք է։ Քրեական պատասխանատվություն է նախատեսվել թեկնածուին ինքնաբացակ ներկայացնելուն կամ մանդատից հրաժարվելուն հարկադրելու համար։ Որքան կարևորում ենք բովանդակությունը, նիքան կարևորում ենք նաև գործընթացը, հա, որպեսզի այն լինի թափանցիկ եւ ներառական։ Գործընթացը բաց է եղել տարբեր դրակատարների համար, կուսակցությունների համար, քաղաքացիական կազմակերպությունների համար։ Առաջիկա էլի շաբաթվա ընթացքում նախատեսվում է եւս մեկ անգամ քննարկում տարբեր շահագրգեր կողմերի հետ, և որից հետո ակնկալվում է, որ փոփոխությունների փաթեթը կուղարկվի Վենետիկի հանձնաժողով։ Մինչև հունիսի վերջ փաթեթը կներկայացվի կառավարություն, իսկ մինչև տարեվերջ նախատեսվում է, որ նախագիծը կուղարկվի խորհրդարան։ Մայա Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։